već umele Belgrad, Dalmatinska, Pohoc, Dun. Već je por Jugoslavija dvele poro Hajgagan, Žovovurt, Grna, Peli, Amerika, Shad, Harastaner, Kacer, Ims Govma, Mer Govmen, Samuel, Maganun Uzele, Voskanian, Orokedev Anor, Hor Voskane, Pajz Tevirian, Govmen, Sele, ete betke komunistagan yergir uneyim biberatarnam hayastan. Yev ad govmen menk shad moden armen yev ara oskian fizika profesore yev vas anor hor Vasilie Vahe Oskanian akademike Yerevanin Yurakanum ve Nayun Biragan Yurakan observatoria Biragan observatoria Atka ditaranum en Ye ayo Jamanag no nor Jamanag miyan ins hayre Rostom ekonomik profesore Aizder yev Agop Baronianin Çocukner Aizder Yergu Yere Çors Unel Prapiona Victoria Katarina Yev Olgica Pajc Verç Zanotacan Yev Unele Serbian Mart Amustacan Amustacav Uriş Maganun Unel Yev Hajgagan lezu ad cultura etimologii vocinc tunel. Ինչայտնի նաև որ ձեր հայրը եղել է Հայաստանում, այցելել է Հայաստանը, ինչպես է այցելել, ում հետ մենակ խմբով է մեկնել, այդ մասին կուզեի փոքրինչ. 1974 Ռոստոմ վիզիտ ունել է Հայաստանի եւ դեսել է Վահե Անոր գին Լիլյանա ինչու բժիշկ է Ոսկանյանների մոտ է այդ հասկանալի է այդ ժամանակ Անոր Հայրը Սամուել Երևանի շատ ուրախ է եկել է ունել մեծ գարոդ ինչու Հայաստանը չէ ինդոր այդեղ Յուգոսլավիան մարդիկներ ապրել հիմա մենք Սերբիան Հայկական ինգերությունը եւ ծեր ադ խումբ Հայկադանց կենտրոն Արմենկա Արմենկ բիսիրենք որո դեսանք մեր Հայաստան խոսինք Հայկական լեզուով Հայաստանի ժողովուրդ եւ գխորինք մեր բոլոր խումբ բի երթա գխորինք այս դարի ուրիշ դարի եթե վիզա շինենք Աթինա ամբասադորին հետ գապ ունենք եւ այլն իհարկե դա կարող ենք երևի իրագործել ինչու՞ չէ եւ ինձ համար շատ հաճելի է որ Հայաստանում չեք ծնվել ու այդքան հայկական հոգին ձեր մեջ պահպանել եք այնպես որ շատ շատ շնորհակալ եմ ձեզ որ
հայրենը անգամ չեք մոռացել, ձեզ հայրեն հավանաբար տատիկն է սովորեցրել, թե հայրը ձեզ, դա էլ ինձ հետաքրքրում, ինը թե ծղամարդ։ Շնորհակալություն եմ ձեզի։ Այո, հասկացաք հարցը, ինձ հետաքրքրում է հայրեն ձեզ հետ ավելի շատ ով է խոսել, տատիկը թե ձեր հայրը։ Հայրը շատ խոսել է, և հիմա ժամանակ չունիմ, որով հայրեն խոսիմ, այս չունեք ում հետ, երեխայի հետ, այսուհետև ես ձեզ բերել եմ այ բնարան երեխայի համար, ձեր տղայի համար, փոքրիկ 5 տարեկան է, այդպես չէ։ Այո, անունը Գաբրիել։ Գաբրիել, այո, ուզել ենք Գաբրիելը հերոյ Մուսադաղը։ Ահա, Գաբրիել Մուսադաղի, այո, 42-ից, այո, այդ Գաբրիելյան անունը, այո, ուզել ենք, և հիմա քիչիկ մը հայրենքը գիտե, ինչ գիտե, գիտե այդ տարև ասել, գիտե որո այո ասել, և մենք պեսմիցա, այդ բզդիկ պեսմիցա քիչիկ մը գխոսինք ադենք։ Շատ լավ, եվս մեկ հարց կցանկանայի ձեզ տալ, ասացիք, որ ուրեմն հայերը սկսել են ջարդից այստեղ Սերբիա գաղթել, Սերբիա տարբեր քաղաքներ, և այդ թվում նաև Վալևո։ Ինձ հետաքրքրում է, ինչպես են մեր հայերին այստեղ Վալևոյի ժողովուրդը, ինչպես է ընդունել։ Իմս մեծ հայերի Միխրան մեկ ժամանակ ասել է, միայն Սերբիայն մարդը, օրթոդոքս մարդը գխասկնա իմս գյանքը, և գխասկնա ինչ ես սկանամ իմս Հայաստանին շատ, ինչու շատ չեմ մոդեմ Հայաստանը, և մենք սիրելի օրո ադ գողմեն Սերբիա, ուրենք ինչու խորենք, շատ մոդենք Սերբիա, և Հայաստանին շատ մոդենք, չարտին վերջը հիմա Սերբիա շատ մեծ պրոբլեմ ունի ավտոնոմիա Ուկրաինա Կոսովոյին, և եթե մարդիկները գխասկնա, մենք Հայաստանին պրոբլեմ ունեինք Նոր Նախիչևան, Նոր Նախիչևան, և Արցախ, այո, և Արցախ, միայն շատ մեծ դիպլոմատիկ պետք է ունենք Սերբիա և Հայաստանին, որ ադ գողմ, ադ ինչ գսենք զեմլյա, պետք է հողը պահպանենք։ Պահպանենք։ Սիրելի Զավեն, ես կցանկանայի նաև իմանալ, արդյոք ձեր տատիկը, որը նույնպես հավանաբար ձեզ հետ ընտանիքում հայրեն եք այստեղ խոսել, արդյոք ձեզ սովորեցրել է որևիցե մի հայկական բանաստեղծությունը, եթե այո, կխնդրի ձեզ արտասանեք մեր բոլորիս համար։ Շատ ուրախ եմ անունը Գրունկը, Գրունկուտրավ Թուդցվերևե Սոխակ Նատախալ Բադվա Ձերևե, միայն տուննից, միայն տունը նե, տեսեց։ Եվ երբ որ պետք է խանգիստ ունենք, բադրած դեղ երթանք, լսած եմ նորեն հիմա, որո հիմա գա, ես որ բարգիմ
Iisus kezi ahots gnem in polor mehker zdernere yevzis ais kisher bahe tevor noren chartnam shnoravorem kovotkam amen. Bravo. Divno. Zaven artyok ճանաչում եք մեր հայկական գրողներին, երաժիշտներին եւ ընդհանրապես այսօր արդյոք հետևում եք հայկականու Հայաստանում, թե ինչեր են կատարվում ընդհանրապես, ինչպիսի նորություններ կան Հայաստանում եւ ընդհանրապես հետևում եք արդյոք Հայաստանի վարած քաղաքականությանը, տեղյակ եք ընդհանրապես։ Լսածեմ հայկական մուզիկա, հայկական քաղաքագունությունը, մշակությունը եւ գսիրեմ օրը հայկական newspaper ժուրնալ ունին, ստիպվածեմ օրը հայկական ժուրնալ Armenian International Magazine IM գստանամ Կալիֆորնիային եւ քիդեմ ինդոր հիմա Քոչարյան պրեզիդենտը, Վարդան Օսկանյան մինիստար ինտեր էֆերս եւ քիդեի օրո հայկական ամբասադորը Սո Աթինային քիդոհ է Բելգրադը եւ Բիսիրեի օրո զանոթացանք իրարու հետ։ Շատ գտեսնամ Կասպարով, Ագասի, Շեր, բոլոր կուլտուր, մուզիկ քիդոհ եմ եւ շատ ուրախ եմ հիմա Բելգրադը մեծ տալենտը բալետ ակտերս Աշխեն Աթայանցը գխաղա Բերլին թեատր բալետ Արտերո բալետում, այո, Իտալիայում, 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 ըհը, նորից հիմա վիզիտ Bi ընենք Վալևոյին քաղաք, գտեսնակ այստեղ ժամանակ 1804-ին, երբ որ երկու մեծ քնեզը Նահիային Վալևոյին սպանել են այստեղ վարը Թուրքիային ցերքեր, Եվ անունով Սերբիան քնեզ Իլիա Բիրչանին եւ Ալեքսան Նենադովիչը, որով հետեւ շինել են մեծ կուլա վեր գողմեն Վալևո, եւ ադոր համար մենք շատ գապ ունինք Հայաստանին եւ Սերբիային Եղողությունը, եւ բինայինք վերջ փողոց Տեշնյար ուրեին Տեխլիրյաները։ Thank you.